սա այսպես չպիտի լիներ։ Իրականում այս սահմանի գծում այս ամեն ինչը սալարի մեծ դերասանություն է, մարդկային գործում։ Լրիվ քարտեզները մեզ ունենք ամեն տեղից, դաժե Ռուսաստանցին մեզ համար գենշտաբի քարտեզներ ուղարկալ ռուսական կնիքով, 60 թվից, 40 թվից, մենք չկրացիք մեր այդ քարտեզներով, այդ փաստերով ապացուցենք, որ ճանապարհի տակը տա հայկական տարածքը, անզորություն ա տիրում։ Լրիվ այս գարշավոտությունը եկած ղեկավարությունից սա չի մարսվելու։ Հեսա այս խաչի կողմից մեր պահապան խաչը վեր կա, այս ամնացավ մեր հույսը։ Իլ մարդու վիրա հույս դինես պերի քեզ ինչ-որ մի պենի հսնի, այս իրավիճակից հանի տա բացառումա, գյուն թե տես պեն չի ինիլը։ Հուվա տեսալ, քարտեզը գծենք են հարևան սուրիկի բալկոնով կտրին, աստիճանը թողան ադրբեջանական տարածքում, շուշապեն դիկեսնել պահին, էձևի քարտեզ չեն գծում։ Եթե իրականում տա իլերը ադրբեջանական տարածք, ինչի համար Հայաստանի Հանրապետությունը այն ժամանակ կապի փոստի շենքը ամենահասարակը սարքալ ատեղ, հինա ինքը իրահողում կսարքեր։ Այսօր մեզ փաստացի ունեք նյութեր, որ ադրբեջանցին երբ դե բնակվալա անձնագիր աստացալ Գորիսի պասպորտ սեղանի բաժանմունքից, իրա այն տնային տեխնիկական գրքույկը սովետական Հայաստանի կողմից տրամադրված գրքույկն էլ, որ ինքը փաստացի ասումա, որ դա հայկական հող է, պարզապես անտերությունը երկլավ ու մեզ հսցրեց այս վիճակին։ 12 տուն տեղափոխվել են ճանապարհի վերևը, ոմանք այս պահին ժամանակավոր Գորի իզղափան գյուղում միջով խելքիկ են, հազրիկ են, ոնց են անում, ինչ են անում։ Դե մեկ էլ տեղավորվել են գյուղում, հələմ տեսնակը խնես ինչակ եմ, տեսնակ էլ ինչ թատրոններին ուզում բեմականացում անեն, տեսնակ այս թատրոններում մեկ որ դերը պիտի խաղանեք այս անգամ։ Այսօր մենք չէ կարող, թողնեք, որ երեխեքը դուրս գան, դուրս խաղան։ Ճանապարհի ներքևը թուրքն ա, վերևը հայը։ 150 մետր հեռավորության վրա։ Մենք ոնց կարանք հանգիստ տեղ նստենք։ Ոնց կարանք թողնեք երեխեքը դուրս գան, դուրս խաղան, որ ամեն պահ վտանգը հնարավոր է, որ տեղի ունենա։ Հույս էլ չունեմ, որ կարող ա, ասենք այսօր հանգիստ լինեմ, որ իմ երեխուն ուղարկում եմ դպրոց։ Հնարավոր ա, որ ամեն պահ հարևանգումը լինի։ Ես հույս չունեմ, ասենք ես վախենում եմ, որ կվախենա, որ ես իմ երեխուն ուղարկեմ դպրոց։ Ասենք ստե մարդիկ զբաղվում են գյուղատնտեսությամբ, շատ մարդիկ զբաղվում են անասնապահությամբ, հիմա որ տարածքը տվել են թուրքին, շուռ գյուղի բնակիչները ինչով ապրեն, որոշները ցախի գործ են անում, անտառում են, իրանց ընտանիքը տենց են, որոշները զբաղվում են, ասենք ես զբաղվում եմ անասնապահությամբ, եթե թուրքը եկել անտեղ նստել է, ես պետք է մանասունը վաճառեմ, որովհետև իրանց գեներալը ասում է, եթե կով անցնի, մերն է, մարդ անցնի, մերն է, եթե կովը գնա, պիտի մերեխեն հետևից գնա։ Եթե գնաց, ես ումից ուզեմ երեխուն։ Ես իմ տունը ում թողեմ, ես իմ գյուղը չեմ էլ պատրաստում լքել։ Ես իմ գյուղում եղել եմ, լինելու եմ կամ ու կլինեմ։ Կաբրին նախկին հասցեով, առաջի փողոց, առաջի տուն, որ նոր հենց նոր բերեցին, ցուսանագը դրեցին Գուբատլի ռայոն Շուռնուխցիները։ Այո, դե ինչս եմ մեր ղեկավարությանը, արդեն մենք մնացինք հարսականի տակը, կմնա Ալիևին ասենք պասպորտ պետա ու ամեն ինչ լավ կեղնի երևի, չէ, լավ չի եղնի, վել էլ ինչ կմնա, բերեցին հենց դրան դեմը, բերեցին ցուցանակը, մի այնպես վիճակի, որ ոչ կրանք պաշտպանվինք, ոչ է կրանք հարձակվինք, չիրենք, գյուղացի ենք, քաղաքացի ենք, Հայաստանի բնակիչ ենք, թե Ադրբեջանի բնակիչ։ GPS-ով սահմանը ձեր տանը դա։ Այո, հա, դե GPS-ի սահմանը բոլորն է տեսել են,
հենց մեր կոմի վրայով կանցնի, կոմը կկիսվի։ Այսինքն ձեր կոմի կեսը կրան իրանք կիսեն ադրբեջանցիների տարածքը ցանցապատեն կամ փշալար քաշեն, ասեն ասիկ մեր տարածքն է։ Մենք էլ ձենջ պիտի հանենք։ Մենք դուք չի կարողանա շահագործել կոմը կենթանի։ Բնական է, բնական է։ Դե այնտեղ որ թուրք սահմանապահ կանգնի զինված, էլ ոնց կշահագործես։ Ստացվում է, որ ձեր տան բակում թուրք ադրբեջանցի սահմանապահ կանգնել, այո, այդպես։ Դե դե որ ցուցանակը դրել են, թե որ սահմանագիծը քաշել են, բնականաբար այդպես կուկա, ավելի լավ կյանի մի հատ տեղում տեսնիկ եւ տուն է եւ ցուցանակը կպատկերացնենք դուք է բոլորս է։ Այն կյանքով կապրենք, որ մարդ կամ ինչի անգամ որ սե ես հայ եմ, այո, ամոթ է մեզի, շատ ամոթ է։ Որ մասերով չես կարող անցնել հիմա ճանապարհ։ Ապրում եմ Շուռնուխ գյուղում։ Քանի տարեկան ես։ 10 Դպրոցում որոշ դասանուս սովորում։ 5-րդ Հիմա ձեր գյուղի մի մասը ադրբեջանցիներն է, ճանապարհի տակը իրանցն է, իսկ վերևը հայի կողմն է։ Ճանապարից վերև, ճանապարից վերև, իսկ եթե ճանապարից ներքևից ես, բանը ադրբեջանցիների հզգողության տակ է։ Գյուղի բոլոր երեխաները կոմունալ են։ Իսկ ամանորը ոնց դիմավորեցիր, ինչ ես ուզել ծնել պապիկից։ Ոչ մի բան, ես եթե այսքան զինվոր եմ մահացել, ես իրա ցուկը հարգում եմ։ Իսկ որ մեծանաս ինչ ես ուզում դա անութաճ ստեղծեմ։ Անութաճ ստեղծես։ Այդ անութաճներով ինչ ես անում։ Որ տան ծրի տալու եմ զինվորներին, որ իրաք են բաց թողեն թուրքերի վրա։ Պաշտպանելու համար։ Ապրիս։ Ընտիր։ Շատ ապրիս։ Ընտրեմ։